Սուրիա, Թուրքիա սահմանային շրջանի մեջ փուրուն գրիվներ արձանագրվեցան եւ որոնք կշարունակվին Սուրիական բանակին եւ Սուրիական ազատ բանակին միջեւ։ Թուրքիո հետ սահմանային կոդին մեջ ռազմագիտական կարեւոր նշանակություն ունեցող սահմանային քյուղեր եւ գետեր։ Ամբողջական հակագշրի դակ առնելու համար արձանագրվող փուրուն փախումները, սակայն, մղեցին թուրքական իշխանությունները հայտարարելու, թե բանակը առավել մեծ ուժ պիտի գործադրի եւ պիտի հակատարձի, եթե Սուրիական սահմանային շրջաներում մեջ արձանագրվող փախումներուն պատճառով հրդիրների ինան տրկական կյուղերու վրա կամ պահումները տրկական գողմը տարածվին։ Թուրքիա ունի մեծ մտավախություն, թե քյուրդն պոստներ արիտը կգործածեն և զինյալ հարձակումներ կգատարեն Թուրքիո վրա։ Հետևաբար կպորձեն գացությունը պահել ամբողջական հակագշիրի դակ։ Մյուս կողմը թուրքական բանակի սպայագույտի պետ զորավար Նեջդետ Օզել այցելեց հարավային Ակչակալի քյուղը, ուր 5 թուրքերը սպանված էին անցյալ շաբաթ, երբ հրթիր Մինգազերանոց բնակարանին վրա հանդեսակցություններ ունեցավ զոհերուն բարականերուն հետ և լսեց անոնց վկայությունները։ Մինչ այդ նագին միացավ զորավարմը, որ ձանրորեն վիրավորված էր պահումներուն ընթացքին, Թուրքիա փոխադրվեցավ և անմիջապես Հատայի հիվանդանոցները մեկում մեջ բժշկական հսկողության դակ առնվեցավ։